Նախ ես մի փոքր խնդրանք ունեմ լրագրողներին։ Այստեղ գիտեք, մի քիչ ոնց որ ամբողջ հարգանքով, սիրով ձեր նկատմամբ մի քիչ ստացվում ոնց որ պատնեշ եք ստեղծել խոսացողների եւ ժողովրդի միջեւ։ Եվ եթե հնարավոր է, ասենք կամերաները մնան, բայց մյուս լրագրողները մի քիչ այլ կողմ գնան, որ կարողանանք ժողովրդի հետ ավելի բաց շփվել։ Եթե հնարավոր է, ինչքանով հնարավոր է, այս խնդրանքը բավարարեք։ Լավ, սիրելի գյումրեցիներ, անկեղծ եմ ուզում լինել ձեզ հետ, ամեն անգամ, երբ որ ես գալիս եմ Գյումրի, կամ մենք գալիս ենք Գյումրի, ես ցավ եմ զգում, իսկապես ցավ եմ զգում, որովհետև այնպես տպավորություն է, որ չնայած 70 անգամ Հայաստանի իշխանությունները ասացին, որ Գյումրին այլևս Ավետի գոտի չի, այլևս այդ հասկացությունը չկա, ի վերջո Գյումրին ապրում է նորմալ կյանքով, դա այդպես չէ։ Նորից գալիս ենք եւ տեսնում ենք անօթևան մարդկանց, անկման նշաններ, աղքատություն։ Գյումրիում 1200 անօթևան մարդ կա դեռ, բայց իշխանությունները, չգիտես ինչի, ընդունում են միայն 492-ի իրավունքները, դա քիչ է, կներեք 430-ի իրավունքները, իսկ բնակարան պատրաստ են տրամադրել ընդամենը 192 մարդու։ Սա ինչ է նշանակում, սա ինչ իշխանություններ են։ Այսքան ժամանակ խոսեցին նրա մասին, որ Գյումրին այլևս աղետի գոտի չի, եւ ես հիմա ստիպված եմ իշխանությունների հետ համաձայնվել, Գյումրին չի աղետի գոտի, այս իշխանությունների գործունեության հետևանքով այսօր աղետի գոտի դարձել է ամբողջ Հայաստանը։ Գիտեք, ապշեցուցիչ բաներ են պատմում, ես չգիտեմ, իսկապես ցավում եմ, Գյումրիում 7 բնակարաններից երևի 3-ում է մարդ մնացել, 4-ը դատարկ է, գյուղերում դատարկություն, փակվում են, տները փակվում են, գյուղեր կան, որ համարյա լիովին փակված են տները, մի ինչ-որ նոր հասկացություն է այդ խաչփայտերը, որ կպցնում են պատուհանների վրա, թողում են, գնում են եւ կարելի է համարել, որ չգիտեմ էլ երբ կվերադառնան, եթե ընդհանրապես կվերադառնան։ Սա ինչ է, մոնղոլ թաթարական արշավանք է, ինչ է, ինչ են մարդիկ փախչում Հայաստանից, իրենց հայրենիքից։ Շատ պարզ է, ինչ են փախչում, որովհետեւ, եւ սա նորից ցավով եմ ասում, որովհետև Հայաստանում գործում է մի աղետ, բայց այդ աղետը այն երկրաշարժի աղետը չի, որը տարերք էր, սա մի աղետ է, որ ստեղծված է մարդկանց ձեռքերով, եթե այդ մարդկանց կարելի է մարդ համարել, որովհետև սեփական ժողովրդին կողոպտող, կեղեքող, տառապանքների մատնող իշխանությանը ես մարդ համարել չեմ կարող։ Եվ գիտեք, պարզվում է նաև, ասենք, որ այդ վարկերի տոկոսների տակ պահում են, նաև ստեղ ինչ-որ ծրագիր կա, որովհետև մենք մի պարզ բան ենք առաջարկել, օրինակ կետերից մեկը, գիտեք, որ հենց Գյումրիում, Շիրակում 80-ից 85% մարդկանց գտնվում է այդ վարկերի տոկոսների տակ, ու չեն կարողանում դրա տակից դուրս գալ, այն աստիճանի է հասել, որ ասենք գյուղացին կով է մորթում, որ կարողանա այդ տոկոսի տակից դուրս գալ, այդ կովն էլ միսը վաճառում է 1200 դրամով կիլոն, այս աստիճանի է հասել գյուղացին։ Եվ պարզվում է,
Մի պարզ բան ենք առաջարկում, ասում ենք հայրենի պետություն։ Այս մեր մարդկանց վիճակը հեշտացրեք։ Այդ պարտքերը վերցրեք պետության վրա, 5 տարվա մարման մի պլան մշակեք, 5 տարվա մեջ այդ բանը արեք։ Առանց տոկոսների, այդ բերը թող պետությունը վերցնի իր վրա, ի վերջո մարդիկ հայտնվել են ծանր վիճակում։ Բայց պարզվում է, թեև այս ծրագիրը հանգիստ իշխանությունը կարող էր անել, բայց չի անում, մի պարզ նպատակով, իրանք շահագրգռված չեն, որ այս ծրագիրը լինի, իրանք չեն ուզում, որ Հայաստանի քաղաքացին և Հայաստանի գյուղացին լինի արժանապատիվ, բարեկեցիկ, աշխատող գյուղացի, չեն ուզում, իրենք ուզում են այդ հողերը իրանցով անեն, իրենք հատուկ ծրագիր են անում, որ մարդիկ թողեն գնան, ծախեն իրենց տները, իսկ հետո գան իրենց համար սկսեն աշխատել արդեն ստրուկի կարգավիճակով, Աշոցքում, Ախորյանում, Ամասիայում ռեզերվային հողերը բաժանել են իրանց մեջ, մեջ-մեջ են արել, պատգամավորներ, չգիտեմ, իշխանավորներ, ուզում են մի այդպեսի նոր տնտեսություն, գյուղատնտեսություն ստեղծեն, որտեղ հողի տերը իրենք են, իսկ գյուղացիները բատրակի, ստրուկի կարգավիճակով իրանց համար աշխատել են, սա ծրագիր է։ Մի հատ վարչապետ ունեինք, Տիգրան Սարգսյան, հիշում եք, այդ իրան շատ խելոք կարծող, պատկերացնող, Գյումրին նավահանգիստ դարձնելու այդ պրոյեկտի սիրահար, վարչապետը անգամ չէր դիմացել, մի թերթին սենց անկեղծացել էր, ասել էր, բայց արտակախտի դեմը ինչի առնենք, որ մնան հեղափոխություն անեն երկրում։ Այսինքն, սրանք իսկապես ծրագիր ունեն, նրանք չեն ուզում, որ մարդիկ բարեկեցիկ կյանքով ապրեն Հայաստանում, նրանք ուզում են, որ ինչ-որ մի մասը հեռանա, մյուս մասն էլ դառնա ստրուկ և իրենց թալանեն։ Կուտակայինը, այդ կուտակային ռեֆորմը մի այդպիսի ծրագիր էր, էլ այդ ինչ ծրագիր, ասում են բերեք ձեր չեղած փողերի 5% էլ տվեք, մենք հետո 20-30-40 տարի հետո ձեզ կտանք այդ փողը, որպես թոշակներ, այդ բանձիտներին մենք կարող ենք հավատալ։ Այս հրապարակում գոնե մեկը կա, որ կարող է հավատալ, որ այդ փողը տալու է այդ ավազակներին, նրանք էլ 20-30-40 տարի հետո վերադարձրելու են որպես թոշակ։ Կա այդպիսի մարդ։ Հիմա գիտեք, իսկապես նրանք խաբեբաների, չգիտեմ, անպարկեշտ մարդկանց, բանդիտների մի հավաքականություն է։ Հիմա էլ ասում են, այս շրջանառության հարկի կապակցությամբ, տեսնելով ժողովրդի ընդվզումը, առևտրականների ընդվզումը, ասում են, լավ, ձեզ միջև հունվար կամ փետրվար ձեր չենք տալիս, փորձում են պայմանավորվել իրանց հետ, դուք հասկանում եք իրանք ինչ են ուզում անել, ընդամենը տեսել են, որ հազիվ ժողովրդը ոտքի է կանգնում, ընդվզում է, հիմա իրանց միակ նպատակը այն է, որ կարողանան այս ալիքը մի քիչ թեթևացնեն, խապեն, մարդկանց հանգստացնեն, հենց որ զգան, որ նորից սկսել են վերահասկել իրավիճակը, թալանը շարունակելու են նույն ուժգնությամբ, հասկանում եք, չէ՞։